Այսօր Հայաստանում էլեկտրաէներգիայի մոտ 30%-ն արտադրվում է հայկական ատոմակայանի կողմից, որի շահագործման ժամկետը մինչև 2026-ն էր երկարաձգվել։ Վարչապետը Մոսկվայում հայտնեց, որ այն կերկարաձգվի մինչև 2036 թվականը, և Հայաստանը կշարունակի Ատոմային էներգիայի միջուկային գործակալության և այլ գործընկեր երկրների հետ զարգացնել սերտ համագործակցությունը, գտնելու գործող էներգաբլոկի փոխարինման օպտիմալ լուծումը։ Հայկական ատոմակայանի արդիականացման և շահագործման ժամկետի երկարաձգման նախագիծը պարզապես տեխնիկական խնդիր չէ, այլ Հայաստանի Հանրապետության, Ռոսատոմ պետական կորպորացիայի և այլ միջազգային գործընկերների միջև արդյունավետ և վստահելի գործընկերության արդյունք։ Այս երկարաձգումն ամուր հիմք կստեղծի հայկական ԱԷԿ-ի շահագործման ավարտից հետո նոր էներգաբլոկի շահագործմանը սահուն անցում կատարելու համար, ինչը մեր վերջնական նպատակն է։ Վարչապետը Մոսկվայում է Համաշխարհային ատոմային շաբաթ խորագրով համաժողովի շրջանակում, որին մասնակցում են Ռուսաստանի Դաշնության, Բելառուսի նախագահները, ՄԱԳԱՏԷ-ի գլխավոր տնօրենը, Մյանմայի նախագահի պաշտոնակատարը, Եթովպիայի վարչապետը, Իրանի փոխնախագահն ու Ուզբեկստանի փոխվարչապետը։ Իր ելույթում Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ Հայաստանը լուրջ է վերաբերվում իր միջազգային պարտավորություններին և վերահաստատում է իր հանձնառությունը չտարածման միջազգային ռեժիմի չափանիշներին և սկզբունքներին, հաստատելով ատոմակայանը որպես երկրի էլեկտրաէներգետիկ հաշվեկշիռի կարևորագույն բաղադրիչ պահպանելու քաղաքականությունը։ Հայկական ատոմակայանի անվտանգ գործունեությունը Հայաստանի Հանրապետության կառավարության համար ռազմավարական առաջնահերթություն է և կենտրոնական դեր է խաղում մեր էներգետիկ անվտանգության ապահովման, Փարիզի համաձայնագրի շրջանակներում մեր ազգային մակարդակով սահմանված ներդրումների կատարման և ազգային տնտեսական աճի աջակցման գործում։ Միևնույն ժամանակ միջուկային էներգետիկայի ռազմավարական նշանակությունը հատուկ պատասխանատվություն է դնում մեզ վրա ներկա և ապագա սերունդների առջև։ Մենք գործադրում ենք բոլոր ջանքերը, որպեսզի հայկական ԱԷԿ-ի շահագործման ընթացքում պահպանվեն անվտանգության ամենաբարձր չափանիշները։ Այս տարի Ռուսաստանի միջուկային արդյունաբերության հիմնադրման 80-ամյակն է։ Այս առիթով ռուսական կողմին շնորհավորելով՝ Փաշինյանն ասաց, որ դա գիտատեխնիկական զարգացման կարևորագույն իրադարձություն է, միջուկային էներգիայի ոլորտի փայլուն մտքերի աշխատանքի արդյունք։ Приятным совпадением стало то, что Հաճելի զուգադիպություն է նաև այն, որ ֆորումն անցկացվում է էներգետիկայի ոլորտի ականավոր մասնագետ և հայկական ԱԷԿ-ի նախկին գլխավոր ինժեներ Էդուարդ Սաակովի 80-ամյակի տարում, ով անջնջելի հետք է թողել հայկական ԱԷԿ-ի պատմության մեջ։ Ատոմային էներգիան կարևոր դեր է խաղում կայուն և մաքուր էներգամատակարարման ապահովման գործում։ Փաշինյանը հույս հայտնեց, որ միջազգային գործընկերների հետ փոխշահավետ համագործակցությունը միջուկային էներգիայի խաղաղ օգտագործման ոլորտում այսուհետ ևս կշարունակի զարգանալ ու ամրապնդվել, և որ միասին կարող են ստեղծել կայուն ապագա իրենց բոլոր երկրների համար, ուղղելով ջանքերը նոր տեխնոլոգիաների մշակմանը, անվտանգության բարելավմանը և շրջակա միջավայրի պաշտպանությանը։ Վարչապետի խոսքով՝ շահագործման հանձնվող նոր էներգետիկ օբյեկտները կդառնան տարածաշրջանային զարգացման կարևոր գործոն։ Уважаемый Николай Владимирович, дорогие Հարգելի Նիկոլ Վլադիմիրի, հարգելի բարեկամներ, բարի երեկո, շատ ուրախ եմ ձեզ տեսնել։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը և ժամանեցիք միջազգային միջոցառմանը, նվիրված ատոմային ոլորտի զարգացմանը։ Հայաստանի վարչապետը կարևորեց ատոմային էներգիայի դերը ԱԷԿ-ի շահագործման ժամկետի երկարաձգման հարցում Ռուսաստանի Դաշնության հետ սերտ համագործակցությունը, նաև այն, որ Հայաստանն այժմ աշխատում ու փնտրում է երկրի համար հարմար նախագծեր, փոքր մոդուլային ատոմային հնարավորություններ, ակտիվ երկխոսություն ունենալով Ռուսաստանի Դաշնության, ինչպես նաև արդյունավետ համագործակցելով Ռոսատոմ կորպորացիայի հետ։ Спасибо большое, уважаемый. Հարգելի Վլադիմիր Վլադիմիրի, շնորհակալություն Համաշխարհային ատոմային շաբաթ միջազգային ֆորումին հրավիրելու համար։ Այսօր մենք բազմաթիվ նորություններ իմացանք ատոմային տեխնոլոգիաների մասին, շնորհակալություն դրանցով կիսվելու համար։ Իհարկե, ատոմային էներգետիկայի դերը շարունակաբար աճում է և ատոմային էներգետիկան արդեն գլոբալ առումով համարվում է էկոլոգիական էներգիա։ Պուտինը կարևորեց այն, որ Հայաստանում երկար ժամանակ գործում է ատոմային էլեկտրակայանը և, ինչպես Փաշինյանը ֆորումի ընթացքում նշեց, այն ապահովում է երկրի էլեկտրաէներգիայի 30%-ը։ Все-таки такой серьезный. Ամեն դեպքում դա լուրջ ցուցանիշ է։ Ռոսատոմն այժմ աշխատում է այդ ԱԷԿ-ի գործունեության ժամկետի երկարաձգման ուղղությամբ։ Դրա համար ձեր ներկայությունը ֆորումին լիովին տրամաբանական է։ Логично. Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարներն արձանագրին, որ առհասարակ երկու երկրների միջև առկա հարաբերությունները զարգանում են լավ կամ ըստ նախատեսվածի։ Վլադիմիր Պուտինը կարևորեց այն, որ իրենց վիճակագրական տվյալներով Հայաստանի հետ 2024-ին 11,7 միլիարդ դոլարի առևտրաշրջանառություն են ունեցել։ Рекордный показатель. Это Դա ռեկորդային ցուցանիշ է։ Հարաբերությունները զարգանում են նաև բոլոր մյուս ուղղություններով։ Մենք միշտ ունենք խոսելու թեմաներ, չնայած վերջերս ենք հանդիպել։ Ամեն դեպքում շատ ուրախ ենք ձեզ տեսնել Մոսկվայում։ Եվս մեկ անգամ բարի գալուստ։ Добро пожаловать еще раз. Նիկոլ Փաշինյանն ասաց, որ այս տարի առևտրաշրջանառության որոշակի անկում է նկատվում, որը կապված է որոշ գլոբալ գործընթացների հետ, բայց կարծում է՝ այդ ուղղությամբ աշխատելու հնարավորություն կա, որ փոխադարձ առևտուրը շարունակի աճել 2023-ից 2024-ի տեմպերով։ Конечно же, Իհարկե, մեր հարաբերությունների օրակարգը շատ հարուստ է և իսկապես ունենք քննարկելու բազմաթիվ հարցեր։ Շնորհակալություն։ Спасибо. Հիշեցնենք, Փաշինյան-Պուտին հանդիպում վերջին անգամ կայացել էր ամռան վերջին օրը Չինաստանում, Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթնաժողովի շրջանակներում։ Փաշինյանի հետ հանդիպումը Պուտինի երկկողմ բանակցությունների շարքում առաջինն էր։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։